Բզդիկ-մզդիգի խմբագրական գազմի գազմագերբաց եկեք շարադրենքի 7-րդ մրցումի մասնակցեցան հայ ԳԳ-ն 17 վարժարաններու աշակերտները։ Ժամը ճիշտ 12-ին սկսա մրցումը, որում մասնակցեցան 4-րդ, 5-րդ ու 6-րդ դասարաններու աշակերտները, որոնք տապ տալով իրենց երևակայության շուրջ 1 ժամ են ավարտեցին իրենց շարադրությունները։ Մրցումի արդյունքները լույս պիտի տեսնեն Բզդիկ-մզդիգի հունիսի TV մեջ, ուր պիտի նշվի նաև մրցանակապաշխության թվականը։ Իսկ Բզդիկ-մզդիգի մրցանակապաշխության նվերները պիտի դրամատրվին Սոսի հիշադակի ֆոնդին գոմե։